Արաբական Միացյալ Էմիրությունների առաջատար էներգետիկ բրենդը Հայաստանում է։ Էմարաթի հետ գործակցությունը սկսում է Հայաստանի առաջատար վառելիքաէներգետիկ ընկերություններից Մեգաթրեյդը։ Արդյունքում Հայաստանի բոլոր մարզերում ստեղծվում են Էմարաթ բրենդի սպասարկման կայաններ, որոնք կտրամադրեն բարձրորակ վառելիք և գլոբալ առողջապահության, անվտանգության և բնապահպանության չափանիշներին համապատասխան հաճախորդների սպասարկման բացառիկ փորձառություն։ Ռազմավարական նշանակության այս պայմանագիրը Ալբերտ Հոլում ստորագրվեց Երևանի քաղաքապետի, Հայաստանում Էմիրությունների դեսպանի, բարձրաստիճան պաշտոնյաների և գործարարների ներկայությամբ։ 2020-ին Սիլ Կապիտալի պորտֆելի կազմում հիմնադրված Մեգաթրեյդը, որը շահագործում է Հայաստանի ամենախոշոր լցակայանների ցանցերից մեկը, առաջարկում է որակյալ բենզին ու դիզելային վառելիք։ Նոր համագործակցությունը Հայաստանում որակական նոր նշաձող է սահմանելու։ Սա նախադեպներից մեկն է, որ միջազգային բրենդը ներկայանում է Հայաստանում, անշուշտ սա կապ ունի այսօրվա կարգավիճակի, հնարավորությունների, բիզնես մթնոլորտի, այս ամեն ինչի հետ կապված նախ առաջինը մեր մոտեցումները արդեն միջազգային բրենդներին շատ ավելի դրական է և հասկանում ենք, որ միջազգային բրենդների հետ շատ ավելի շուտ այդ ճանապարհը կանցնենք, քան մենք մեզանով։ Դրա համար մենք նախատեսում ենք մեր ապագա գործունեությունը Էմիրատս ընկերության հետ։ Էմարաթը, որը հիմնադրվել է 1981-ին, Միացյալ Էմիրությունների նավթագազային ոլորտի առաջատարներից է։ Ընկերության գլխավոր գործադիր տնօրենը համագործակցությունը տարածաշրջանային զարգացման կարևոր քայլ է որակում։ Մեր հայ բարեկամների հետ համագործակցությունը հիմնված է տեղային գիտելիքի, ինչպես նաև ժամանակակից կայանների կառուցման մեր փորձի վրա։ Այս համագործակցությունն ուժեղացնում է Էմարաթ ընկերության դերը որպես վստահելի գործընկեր վառելիքաէներգետիկ շուկայի զարգացման ոլորտում։ Մենք կառուցում ենք մեր համագործակցությունը երեք հիմնասյուների վրա՝ ազատություն, վստահություն և թափանցիկություն։ Քաղաքացիներին որակյալ ծառայություն առաջարկելուն զուգահեռ նոր համագործակցությունը Հայաստանը կդարձնի միջազգային վառելիքաէներգետիկ մանրածախ ծառայությունների տարածաշրջանային հանգույց։ Բացի այդ, մեր երկրում կխթանի ներդրումները, կստեղծի նոր աշխատատեղեր։ Մոտավորապես 35-ից 40 միլիոն դոլարի ինվեստ է։ Ամեն մի gas station-ում, այսինքն ամեն մի հիմնարկում կլինի 20-ից 22 աշխատող։ Ըստ դրա մենք հիմա նախատեսում ենք 35 gas station-ներ, կավելացնենք մնացած խանութների մասը, ինքը աշխատանքային զոնա ունի, որտեղ պիտի մեքենաների անիվներ, յուղ փոխում, չգիտեմ, տարբեր լվացում, սերվիսները ավելի շատ է այս պարագայում։ Միավորելով գլոբալ փորձը և տեղական կարողությունները, Էմարաթ և Մեգաթրեյդ ընկերությունները պատրաստվում են վերաիմաստավորել Հայաստանի էներգետիկ ապագան։